Ամբողջ աշխարհում այսօրը նշվում է որպես թատրոնի միջազգային օր։ Տոնը սկսել են նշել դեռևս 1961 թվականից։ Առաջին անգամ այն տոնվել է Ֆրանսիայում, որից հետո տարածվել ողջ աշխարհում։ Օրվա նշանաբանն է թատրոնը որպես փոխմբռման և ազգերի միջև խաղաղության ամրապնդման միջոց։ Այդ օրվանից յուրաքանչյուր տարվա մարտի 27-ին աշխարհի տարբեր անկյուններում թատրոնները ներկայացնում են իրենց լավագույն բեմադրությունները և զբաղվում բարեգործական ելույթներով։ 1999 թվականից սկսած մարտի 27-ին Հայաստանում կազմակերպվում է արտավաս թատերական մրցանակաբաշխությունը։ Որքանով է մեծ հայ երիտասարդների սերը դեպի թատրոն և ինչ հաճախականությամբ են նրանք ներկայացումներ դիտում, փորձեցինք պարզել հարցումների միջոցով։ Ուղղակի որ թատրոնի միջազգային օրն է այսօր։ Չէ։ Իսկ առհասարակ այցելում եք թատրոններ։ Չէ։ Да, было. Вот, если кайцели, то верчи не кайцели, то не ехали. Последний раз, вчера я была в театре МИМ, там комедия была. Вот каной каре, вон театром не гойтюна. Мне кажется, это очень важная часть для культурного развития. По-моему, молодежь сейчас не очень посещает, но я частенько хожу. Сорт театрони орна, да, как и дрямо. Իսկ առհասարակ թատրոնները այցելում եք։ Այցելում եմ, բայց հիմա շատ հազվադեպ։ Երբ ընդամենը երբ եք ներկայացում դիտել։ Երևի 2 տարի առաջ։ Որ ներկայացումը։ Ոչ, չեմ հիշում անունը։ Աշնան Արևներ, Վանաձոր քաղաքում եմ դիտել։